Հայաստանի ազար խոշոր հարկվճարողների ցանկում 2022 թվականի առաջին երրամսյակի տվյալներով 3-րդ հորիզոնականը զբաղեցնում է Պաշտպանության նախարարությունը։ 3 ամսում նախարարությունն ընդհանուր առմամբ վճարել է 8 միլիարդ 631 միլիոն 908 հազար դրամ հարկեր։ Տուրքերի գծով վճարումներ չունեն։ Կոնկրետ հարկատեսակների մասով պետական գերատեսչությունը 8 միլիարդ 286 միլիոն 966 հազար դրամ վճարել է եկամտային հարկի գծով, 38 միլիոն 695 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 306 միլիոն 247 հազար դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտք արել պետական բյուջեից։